Բոլոր նրանց, ովքեր կուզենան հասկանան, թե 2018-ին, ինչ որ առումով նաև 2008-ին, եւ դրանից առաջ եւ այդ ընթացքում տեղի ունեցած բոլոր հեղափոխական վենյաները, այսպես ասած, շարժումները, ինչ ձևով են իրականացվում եւ ոնց են ազդում, բոլորին խորհուրդ կտամ նայել Սաբակը Վիլայի այդ խլաստոմ ֆիլմը, որովհետեւ այնտեղ դեռ 1992 թվականին բացահայտվում է, թե ինչպես է Ամերիկայի կառավարությունը ինչ որ fake հեղափոխություն իրականացնում զուտ ռեյտինգի փրկման համար։ Հա, այդ իմաստով, հա, ու իմիջիալյուս դրանով է բացատրվում է այս վերջի այս այսպես ասած հեղափոխական հաջողությունը, որտեղ իրանք շատ ճիշտ, իմ կարծիքով այնտեղ շատ զին մարքեթոլոգների թիմը աշխատել արևմուտքից, ես չկան գիտեմ։ Շատ ճիշտ գնահատել են իրաց թիրախը, իրաց պուբլիկան, ու շատ ճիշտ աշխատել են այդ պուբլիկայի վրա։ Թիրախային լսարանի ճիշտ ընտրություն այո եղել է, եթե ես փորձեմ որոշակի գնահատական տամ, այո, այնտեղ հստակ կան կիրառված տեխնոլոգիաներ, կան բրենդինգի էլեմենտներ, որոնք շատ հաճախ են օգտագործվում ցանկացած նման տեսակի հեղափոխություններում, նույնիսկ իդենտիկ կետեր կան, որոնք արդեն խոսում են ձեռագրի մասին եւ մենեջմենտի, այսպես ասած, ուղեղային կենտրոնի մասին։ Նա ակնհայտ է, որ այո, որոշակի տեխնոլոգիաներ կիրառվել են։ Եվ այդ տեխնոլոգիաների կիրառության արդյունավետությունը ամեն դեպքում շատ մեծ կապ ունի նրա հետ, թե քո լսարանը ինչպես է արձագանքում տարբեր տեսակի ազդակներին։ Ցույց տվեցի գովազդ, այդ մարդը գնալու է առնի, թե չէ ապրանքը։ Փաստացի դա է եղել։ Okay. Եվ սա է պատճառը նաև, որ եթե ավելի մոտիկից եւ ավելի մասնագիտական նայենք գործընթացին, կտեսնենք մի մեսիջ, հետո այդ մեսիջի աճած տարբերակ, քիչ վերափոխված, հետո վերափոխ, այսինքն իրենք չեն կարող ունենալ ռադիկալ առաջին մեսիջից մինչև 10-րդ մեսիջը այդ արանքը չանցնել, իրենք անցան, բայց հաշվի առնելով սոցիալական մեդիայի եւ շատ ավելի արագ կյանքի ռիթմը, ուղղակի կարողացան ակսելերացնեն, եթե այդ էտապները պետք էր անցնել, օրինակ նախկինում 1-2 ամսվա ընթացքում, ինձ կարողացան անել 1-2 շաբաթվա ընթացքում։ Մի քիչ էլ իհարկե մասաների էֆեկտն է աշխատել, մի քիչ չէ, շատ մասաների էֆեկտն է աշխատել, այսօր արդեն հայտ է գալիս, որ fake account-ներով Facebook-ում ստեղծելով տպավորություն, թե ամբողջ հասարակությունը դրսում է, իսկ դա գիտեք շատ ուժեղ կամքի, շատ ուժեղ կամքի անհրաժեշտ, որպեսզի կարողանաս դիմադրել։ Այս մարդիկ չգիտեն ինչքան հեշտ կառավարել են։ Հիմա ասեմ, դուք էլ չգիտեք, թե դուք ինչքան հեշտ կառավարել եք։ Չէ, իմ հետ մի քիչ դժվար է։ Ինձ դիպնոս չեն կարողանում անել։ Ես միևնույնն է շարունակում եմ պնդել այն, որ մենք չունենք սեփական կարծիք։ Հա, չէ, փիլիսոփայական առումով ես դա։ Փիլիսոփայական առումով չէ, շատ պրակտիկ։ Իմ վրա եթե աշխատել, հա, ես կես տարուց շատ պրակտիկ, կես տարի չէ։ Արագ։ Շատ ավելի արագ։ Մարդուն, որպիսի միտքը իր համար լինի ընդունելի եւ ինքը որոշակի գործողության գնա, այդ մտքի հետ անհրաժեշտ է 21 3 տարբեր աղբյուրներից եկող կամ թվացյալ տարբեր աղբյուրներից եկող կոնտակտ։ Ես կարդացի այդ ձերեսեն, ու ճիշտ ասած չհավատացի։ Չէ, այդպես է։ Եթե հիմա այն ամեն ինչ, որ ես ձեզ ասում եմ, շատ պատահական, որևէ վեբսայթում դուք տեսնեք, դրանից հետո ինչ որ ընկերոջ հետ քննարկման ժամանակ այդ միտքը փորձեք, հա, նորը ցենց բան էի լսում, ցենց բան ասեցին, եւ այդ ամեն ինչի ընթացքում եւս մի քանի անգամ միևնույն միտքը տարբեր հարցություններում ծիկրակի ձեր աչքի առաջ, դուք ամինչապես դառնալու եք դրա հետևորդը եւ ունենալու եք հստակ վերաբերմունք դրան։ Ես ասեմ ավելին, բայց ես քանի որ դա գիտեմ, ես հիմա ամեն օր դրան ընդդիմանում եմ, չի օգնելու։ Չէ, դրան դիմանալու միակ տարբերակը դեգրադացիայի հակաթույնն է, ազգային գաղափարախոսությունը, այլընտրանքային իրականությունը։ Այսօր ցանկացած քայլ, նույնիսկ սոցիալական մեդիան աշխատում այն բանի համար, որ մենք շատ ավելի կառավարելի դառնանք, բայց հասկանալով, թե ովքեր են կանգնած սոցիալական մեդիայի կառավարման այդ հետևում եւ թիկունքներում, կարելի է հասկանալ նպատակները։ Եթե էլի մարքեթինգային եւ PR-ական գաղափարական հատվածին անդրադառնալով նայենք իր հոգեբանական հիմքերը, կտեսնենք, որ մենք այստեղ ունենք կոլեկտիվ անպատասխանատվություն։ Մենք միշտ գերադասում ենք փրկիչներ փնտրել։ Այսինքն, մենք ոչ մի պարագայում պատասխանատվություն չենք ստանձնի ինքներս պետություն ունենալու համար։ Լավ, կներեք, որ երկրում կա կոլեկտիվ պատասխանատվության զգացում։ Տեսեք, ասեմ, մեր խնդիրը այն է,
որ մենք մեզ շատ ավելի բարձր ենք դասում մյուսներից, նույնիսկ մեր հարևաններից, քան իրականում կանք։ Ես իմ մարքեթինգի դասերի ընթացքում միշտ դա եմ ասում։ Մենք մեզ համարում ենք շատ բացառիկ, իրականում մենք շատ ավելի նման ենք այլ ազգերին, քան տարբեր։ Եվ եթե մենք սա գիտակցում ենք, եւ եթե գիտակցում ենք, որ այստեղ 3 միլիոն նաև արդեն տենց մանդատը տված վարչապետ կա, որը համարում է, որ ինքը շատ ավելի խելացիական իր հարևանը, այ մարքետոլոգների տեսանկյունից, երբ որ բիզնեսմենը համարում է, որ ինքը շատ ավելի լավ մարքետոլոգ է, քան փորձառու դիպլոմով եւ շատ լուրջ պորտֆոլիո ունեցող մարքետոլոգը, բնականաբար այդպես պետք է լինի։ Մենք շատ ավելի իրար նման ենք նաև այլ ազգերի հետ, քան իրարից տարբեր։ Եվ այս տեսանկյունից, այո, մենք պիտի ի նկատի ունենանք, որ այլ պետություններում ուղղակի այդ կոլեկտիվ անպատասխանատվությունը այս մասշտաբների չի։ Հա, այստեղ քանակի հարց է։ Նաև քանակի հարց է։ Նաև մյուս կողմից կառավարման մեխանիզմների խնդիր կա։ Այսինքն, օքեյ, եթե մենք գիտենք, որ մեր լսարանը այսպիսին է, եւ մեր լսարանը արձագանքում է ԱԲԳԴ ազդակներին, մենք մարքեթինգային արշավը կամ PR արշավը ռեպուտացիայի ձևավորման արշավը կառուցում ենք համապատասխան ԱԲԳԴ ազդակների, ոչ թե լրիվ դիստանցված ինչ-որ մի հատ երևույթ, որը ստիրախային լսարանի համար չի։ Մարքեթինգում ու PR-ում ոչ մի նոր բան այսօր հնարել հնարավոր չի։ Եթե մենք նայում ենք Մասլոյի բուրգի կառուցվածքին, մենք այսօր փաստացի կռիվ ենք տալիս Մասլոյի բուրգի ամենաներքևի բազային կարիքների համարման։ Հա, լավ, կարամ այսօրվանից որ չնեղանան, չասեմ ժեղ, ասեմ նախ Մասլոյի բուրգի ստորին պատված։ Կլինի դից։ Ես ինչ եմ մտածում։ Հա, իրենք այո որոշակի խնդիրներ ստեղծում են նաև Հայաստանի լինելության տեսանկյունից։ Մարդիկ, որոնք կոլեկտիվ անպատասխանատվության առաջամարտիկներն են, բայց դրա այդ մեկտեղ ես իրենց ոչ թե դիտարկում եմ որպես վտարել, սպանել, վերացնել, այլ իրենք ինձ համար այնքան լավ նյութ են կրթելու,